Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Արդանուջ։ Ապահովել բժշկական օկնության, Աբրուստի միջոցներու գարիք ունեցող եւ Անաբաստան մնացած անձերու ազատ տեղաշարժը։ Մարտու իրավունքներու եվրոպական դատարանի որոշումը Փերսորի միջանցքին հարցող։ Լեհական Զաբժե քաղաքին մեջ բդի դեղածրվի հայ եկեղեցվոյ եւ համայնքին նվիրված հուշարձան։

Թուրքերը անվանափոխած են այն եւ այժմ գոչ ենアダգալե Ըստ avançության այստեղ թաղված է թակavorի մթուստը արդանուշ կամ վարտանուշ որուն անունովալ գոչված է քաղաքը Սկսած ղբյուրներուն եւ բաշտոնական փաստաթղերուն մեջ երբեմն կհամարվի սովորական քյուղ իսկ երբեմնալ քաղաք Գգտնոււի ճորոխի աչագոմյան վտակ արդանուշ կետից ցախեեզրին արդվինեն 21-22 կիլոմետր հարավ արևելք Միջին տարերուն Արդանուջի քերթը հայտնի էր իր ամրությամբ, իսկ 19-րդ դարու 2-րդ կիսուն արդեն ավերակ վիճակի մեջ էր։ Արդանուջն ուներ երկու եգեգեցի, որոնցմե մեկը հին էր եւ 19-րդ դարուն ավերագեր, իսկ մյուսը կորցող, գանկուն էր, գարուցված 1836 թվականին։ Դասնիներորդ դարու առաջին 50 արդանուճի մեջ կար հայկական փոկրիկ ուսումնարանը նույն դարու 70-ական թվականներեն գփածվեր քաղաքին երկրորդ, իսկ 20-րդ դարու սկիզբները երրորդ վարժարանը։ Արդանուճ կարտահաներ ընդդիր քինի, որ մեծ համփավ ուներ զանազան շուգաներու մեջ։ Փնակչության հիմնական սպառնունկերեն էին բազմազան արհեստները։ Հին ժամանակ Արդանուջը մտներ մեծ հայքի քուկարկ աշխարի գղաժք քավարին մեջ եւ գհամարվեր վերջնի սկետրոնը։ Արդանուջ սագավա մարդ քաղաք էր։ 19-րդ դարու վերջերը ուներ 1000 բնագիճ, որոնց մեծ 960-ը հայեր, իսկ մնացյալը թուրքեր էին։ 1907 թվականին 1214 բնագիճ մեծակույն մասը դարձյալ հայեր էին։ Անոր հայտնակչությունը դեղահան եղած է ցեղասպանության դարիներուն եւ դարակրված զանազան երգիրներ։ Ցեղասպանության դարիներուն հայերը բրգության համար ստիպված եղած են դարակրվել դարբեր երգիրներ, այնուհետև բրնազավտիչներու գողմե յուրացված է անոնց ունեցածը։ Թե դեմպերի 21-ին ევրոպագան դադարանը ուսումնասիրadze Հայաստանի Հանրապետության գարաբարության ներկայացուցած Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոցներ դիրարելու բանը նշված է միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի Կրասենյագի հաղորդակցության մեջ Նշելով որ այս պահուն Վիջելիի Փերցորի միջանցքին նգատմամբ Ադրբեջանի Գոմե վերահսկողության արգայության հարցը ինչպես նաև հաշվի առնելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երագոմ Հայդարարության 6-րդ կետով Ադրբեջանի Գոմե ըստանցնված բարդավորությունը մասնավորապես երաշխավորելու Փերցորի միջանցկով երկում ուղությամբ տեղաշարժող անձերու փոխադրamiչոցներու եւ բերի անվտանգությունը Եվ հիշեցնելով եվրոպական համatschappինակիրով ըստանցնված բարդավորությունները, եվրոպական Դադարանը որոշաձե Դադարանի կանոնագարքի 39-րդ կանոնին հիմնան վրա բարդավորեցնել Ադրբեջանի ցեռնարգել բոլոր անհրաժեշտ եւ փավարար միջոցները, ապահովելու Փերծորի միջանցկով Հայաստանի մեջ բժշկական օկնություն ըստանալու ղարիկ ունեցող ձանը Հիվանդ Անցեր ու Դեղաշարժը Ինչպես նաև ժանապարին Անաբաստան մնացած, գամ Աբրոստի միջոցներով գարիկ ունեցող անցերու անվտանգ դեղաշարժը։ Հիշեցնենք, որ Հայաստան ցույն թվագրանի Թեգդեմփերի 15-ին, 16-ին, 20-ին և 21-ին միջանկյալ միջոց կիրառելու բահանջ եւ լրացուցիչ աջակցություն ներգայացուցած էր եվրոպական թադարան, ընտրելով միջանկյալ միջոց կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Հայտնadze Krasenyaga Լեհագան زابժեի քաղաքային խորհուրդը միացայն որոշում ընդունած է հայ արակելական եկեղեցվո Լեհաստանի եպիսկոպոսության հիմնադրման 655-ամյակը եւ հայ համայնքի բազմաթարյան ներկայացյալի հաշարցան դեղատրելու վերապերյալ։ Քաղաքային խորհրդի նիստին ներկա գտնված է ծրակիրին հեղինակ նունախածեռնողը زابժեի մեջ Հայաստանի Հանրապետության բադվո հիբադոս հրաչիա բոյաջյան, որ ներկայացուցած է հուշարցանի դեղատրման անհրաժեշտությունը։ Լեհաստանի հայ համայնքը քաղխոր ապարծեավորված է Արևմտյան Հայաստանի դարածքին Օսմանյան Թուրքիո գողմե իրակորձված ցեղասպանութենենի եդք։ Քաղտական հայերը, որոնք բնակություն հաստատած էին Լեհաստան, Քրիստոնիայեին, որոնք ըստ կسان տարածել իրենց աշագույնն ու փարկերը, մեծ ներդրում ունենալով նաև Լեհական ængerային աշագութային գյանքի զարգացման կորձին մեջ։ 2023 թվականի հունվարին ախալքալակ շրջանի երկու նոր մังգաբարդեզները՝ Խումուրդոյ եւ Քոկասեն Քյուղերուն մեջ՝ PD-ի սկսին իրենց աշխատանքը։ Ինչպես նաեւ վերանորոգված երրորդ մังգաբարդեզը եւս Ամանորիա դոներենի ետ՝ PD-ի վերսկսի իր աշխատանքը։ Արդեն ամեն բան պատրաստ է։ Միայն էլեկտրագանացիան հետ կապված խնդիրներ գային, ուստի այս տարի մังգաբարդեզները ճփացինք։ Հունվարի 16-ին անոնք պիտի փացվին եւս սկսին աշխատել։ Բարձապանեց ախալկալակի համայնքապետարանի մանկաբարձերու միավորման դնորեն Անահիտ Ասադուրյան։ Արեմտյան Հայաստանը թրագան կգնահատես շինարարական նման աراكնդած աշխատանքը հայկական այս փնակավայրին մեջ։ Այո, յենթագարուծվածկներու զարկացումը պիտի օկնե, որ հայությունը մնա իր հողին վրա եւ այնտեղ առարէ։ Հենրի Քիսինջեր, որ 1970-ական թվականներու սպագայցուցած է Արанցքային ճաշտոններ, որբես Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով օկնական եւ Արդաքին քորձոց նախարար, որ անցնամ հաղորդակցած է աշխարհի բազմատիվ դերություններուն, այդ թվում Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ջանչծված մասնակցե Ան մշտաբես փորձագիտական հանրության դեսաթաշտին մեջ է։ Անորտアドությունները նույնիսկ հوشերը ունին քաղաքականության արընթչվող բնույթ։ Այժմ քի սինջեր նկատելի օրեն աշխուժացած է դեղեգադվական դաշտին մեջ, հանտեսկալով դարբեր հարցազրույցներով եւ հրաբարագումներով արևմտյան բարբերականներում։ Հովսեփ Յուսուֆ կարշյան ծնած է արևմտյան Հայաստանի Մարտին քաղաքը։ Հայերու թեմիրակորձված ցեղասպանության ժամանակ 14 տարեկան եղած է։ Ընդանիքը ընթարգված է հալաձանկի, իսկ ուիրը սովեն մահացած է։ 1922 թվականին Ընդանյոկ փախած են Հալեբ։ Շուտոձնողները Յուսուֆ ու Ղարգազեն Կանադա քերիին նաղաշին մոտ։ Այնտեղ Քարշյան գրթությունը ստացաձե եւ աշխատած նաղաշի արվեստանոցին մեջ։ Այնուհետեւ Բոստոնի մեջ 3 տարի աշակերտած է ժամանակի հայտնի լուսանգարիչ Ջոն Գարոին։ 4 տարի անց վերադարձած է Կանադայ եւ Օթաուայի Գետրոնը ստեղծած Շուդով անոր աշխատանքները գრავազեն բազմաթիվ հայտնի մարդոց ուշադրությունը, sagain ան ալ ավելի հայտնի դարձած է Ուինսթոն Չերչիլի օտաวะ գդարած այս ժամանակ լուսանգարելեն իդկ։ Ամերիկայի միացյալ նահանգներու եւ Կանադայի քանիմը համալսարաններ անոր շնորհած են ինքնավարության եւ արվեստագիտության դոկտորի աստիճան։ Քարշ արժանացած է Կանադայի առաջին ղարքի Սպայ Փարսրակույն եւ Ասպեդի աստիճաններուն։ Քարշի կորզերենց ցուցածրվին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Կանադայի Շարկմը թանկարաններու եւ Բատկերասրահներու մեջ։ 1999 թվականին Քարշ համարվaz է 20-րդ հարու 100 լավակույն թիմանգարիջ Լուսանգարիջներեն 1-ը։ Մահացած է 2002 թվականի հունիսի 13-ին Բոստոն։ Արևմտյան Հայաստանը հբարդությամբ կհիշե մեծանուն Հայը, որ բարգվելով Հայաստանի մեջ բնիկներու դեմ իրակորձված ցեղասպանութենեն դարձավ աշխարահրճակ հայ։ Հին հայկական նվագարաններեն մեկը՝ Շվին, սրինկներու Գամֆլեյդայի ընտանիքին պատկանող կորձիկ է։ ԳՀ համարվի շրտնային ցայնարդափերման կորձիկ։ Անվանումը գծակի շվոց բարի արմադեն։ Շվին հայտնի է անհիշելի ժամանակներեն։ Շվինը ըստ կառուցվածքի երկու տեսակ է՝ քանթվող եւ ամփոխչական։ Ի տարբերություն ամփոխչական շվին, քանթվող շվին ունի ցայնային ելևեճները փոխելու հնարավորություն։ Կը բادرաստվի բնական փայտե արավելաբես ծիրանենիի կամ եղեգե։ Նվակարանին չափերը գտանին։ Շվիի միջին երկարությունը 30 սանտիմետր է, միջին դրամակիցը 1.5 սանտիմետր։ Շվինթե եւ ազգային նվագարաններու թվին գបត្តិկանի, ցանկայն բազմաժանը նվագարան է։ Շվիյով գնով կեն թե ազգային թե դասական ստեղծագործություններ։ Շվիի համար ամենեն հայտնի կերված ստեղծագործությունը Խաչադուր Ավետիսյանի ստեղծագործությունն է։ Սկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում, մնացեք բարիաւ։